Ռոբերտ Քոչարյանին պատկանող Toyota-ի ավտոսրահը պետականացվում է մանրամասներ։ FB News Online-ը գրել է, ինչպես տեղյակ եք Երևանում գործող Toyota-ի ավտոսրահը պատկանում է Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին, նա այն հիմնադրել է իր նախագահության տարիներին, ընդ որում Toyota-ի միակ ներկայացուցչությունն է Հայաստանում, Toyota-ի ճապոնական մայր գործարանի հետ իր ունեցած պայմանագրի համաձայն, Toyota-ն իրավունք չունի այլ կազմակերպության տրամադրել իր մեքենաների վաճառքի լիցենզիա, իսկ Քոչարյանի լիցենզիան ֆրանչայզինգը գործում է որպես մոնոպոլիա Հայաստանի ողջ շուկայում, մյուս կողմից Հայաստանի Հանրապետության նախկին նախագահը օգտվելով իր մենաշնոր դիրքից և լինելով իշխանության գլուխ, կարողացել է ՀՀ ճանապարհային ոստիկանության հետ կնքել բացառիկ պայմաններով երկարաժամկետ պայմանագիր, ըստ այդ պայմանագրի Toyota-ի Երևանի ավտոսալոնն է լինելու ՀՀ ոստիկանության միակ ավտոմատակարարը առաջիկա 25 տարիների ընթացքում, այս պայմանագիրը նաև պարտավորեցնում է Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանությանը գնել իրեն անհրաժեշտ մեքենաները Ռոբերտ Քոչարյանի ավտոսրահի առաջարկած իբր խելամիտ գնով, սույն թվականի հունվարին տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի նիստում որոշում է կայացվել, որ Հայաստանում մենաշնորների բացառման և մրցակցության բարձրացման նպատակով Toyota ավտոսրահը պետք է մասնատվի մի քանի փոքր ընկերությունների, որոնցից 30% մասնաբաժինը պետք է պատկանի ՀՀ-ին, 30% կմնա նախկին սեփականատերերին, իսկ մնացած մասը բաց հրապարակային աճուրդով պիտի վաճառվի այլ սեփականատերերի, այս քայլով ստացվում է, որ պետությունը ևս մասնակից է լինում այդ ընկերության կառավարմանը, այդ ընկերությունը դառնում է մասնավոր պետական կազմակերպություն, տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի տվյալ որոշումը պետք է անցնի ԱԺ-ի 2 ընթերցում, իսկ ինչպես գիտեք, ԱԺ-ը մեծամասնություն է կազմում իմ քայլի խմբակցությունը ԱՄՆ-ն հավանականությամբ այդ որոշումն արդեն ուժի մեջ կմտնի սույն թվականի փետրվար ամսից, այս մասին հաղորդում է ՏՊՊՀ պաշտոնական կայքը։ Հետևում եմ, թե ինչպես են կեղծ ընդդիմադիրները համացանցը ողողել իրենց կեղծ ողբ ու մեղադրանքներով, հարց է առաջանում գրող հրապարակախոս։ Գրող հրապարակախոս Նարին Փայլակյանը գրել է. Իհարկե ամեն մի զոհի համար ազգովի մխ կտում ենք, անասելի ցավ է, պահեր են լինում, որ անկարողությունից խելագարվում ես, ցավ է և բնական է դժգոհություն ընդվզում բողոքներ։ Բայց ուզում եմ հիշեցնել, որ Արցախյան երևակայական հաղթանակից ի վեր մինչև 44-օրյա պատերազմը գրեթե 2-3 օրը մեկ սահմանին զոհեր էինք ունենում, իմ իմանալով գրեթե 3000 զոհ ենք ունեցել, գերիներ նույնպես ունեցել ենք, հետևում եմ, թե ինչպես են կեղծ ընդդիմադիրները համացանցը ողողել իրենց կեղծ ողբ և մեղադրանքներով, հարց է առաջանում, ինչու այն ժամանակ զոհերից չէինք նեղվում, այն ժամանակվա զոհված զինվորն ու զոհված խաղաղ բնակիչը ձերը չէր։ Տարիներով ամբողջ ազգով ամեն զոհի լուրից հետո գրել և գորացել ենք, էլի մեկ զոհ, ինչքան կարելի է, մինչև երբ, դուք որ այն ժամանակ իշխանություն և կառավարություն էիք, մեզ ու մեր ցավը չէիք լսում, 30 տարի խնդրում էինք բանակը հզորացնել, չթալանել, զինել, բանակցել, լուծում գտնել, որ այսօր չկանգնենք 44-օրյա պատերազմի փաստի առաջ, մեզ չէիք լսում։ Ինչու եք հիմա կեղծ ողբը կապել, ցույցեր և բողոքներ եք կազմակերպում, բայց 30 տարի ինչով էիք զբաղված, ինչու էր հաղթած երկրի սահմաններին զոհեր լինում, 30 տարի ամբողջ ազգը ամեն զոհի հետ մեռել է, դուք ուր էիք, դուք թալանով էիք զբաղված, թալանում էիք այն բանակը, որ պետք է պաշտպաներ երկրի սահմանները, հիմա իշխանությանը որևէ բանում մեղադրելուց առաջ, հիշեք, որ այս պատերազմը իր ելքով ձեր 30 տարվա թալանի և անգործության արդյունքն էր։ Հիշեք ու սսկվեք, ոչ ձեզ, ոչ ձեր կեղծ սրտացավությանը ոչ մեկ չի հավատում, Փաշինյանին և իր ընտրողներին հայհոյելուց առաջ ձեր տունն ու տեղը ձեր ընտանիքներին ու ձեր լափածը ձեր հետ ուտողներին հայհոյեք, այդ դուք եք մսխել Արցախյան հաղթանակը, ոչ թե մենք, դուք եք հոշոտել երկիրս և բանակը, ոչ թե մենք, Եռաբլուրի արյունն էլ ձեր ձեռքերին։ Իմ ու ինպեսների մեղքը միայն նա է, որ ավելի շուտ չկարողացանք ձեզնից ձեր ստեղծած գողապետությունից ազատվել։ Արեմ, տիկին Ավանես, այս ճիշտ եմ հասկանում, որ այս կարգավորմամբ ըստ էության մենք կյանքում առօրյայում ծխախոտ, ծխախոտի տուփ, այսինքն վաճառքի կետերում, խանութներում, սուպերմարկետներում չպետք է տեսնենք ոչ փոքր, ոչ մեծ, ոչ նկարած, ոչ պատի վրա, ոչ մի տեղ, այսինքն ծխախոտի տուփը վիզուալ մեզ համար հարային կյանքում վերանում է բացառությամբ այն դեպքերի, երբ որ մարդը ասենք ձերքին ունի ուղակի։ Նկատում եմ կոմերցիոն տարածքներում մենք ծխախոտի տուփի հետ պետք է չառնչվենք։ Հիմա հաջորդ հարցը. ով է վերահսկելու օրենքի կատարումը։
Այո, պարոն վարչապետ, մեր քաղաքականությունը ուղված է հենց դրան, որ տեսանելի վայրերում, վաճառքի սրահներում ծխախոտը կամ դրա առնչվող գովազդը ընդհանրապես տեսանելի չլինի։ Մենք բոլորս էլ քաջատեղյակ ենք, որ դրանք հիմնականում տեղակայված են լինում ամենա, այսպես, բանուկ մասում, խանութի, քաղցրավենիքների եւ ուրեմն վճարելու հատվածում եւ ամենատեսանելի վայրերում, եւ այսուհետ պետք է խանութների այդ հատվածում որևէ ցուցադրված ծխախոտի տուփ կամ դրա փոխարինիչների տուփ պետք է ցուցադրված չլինի։ Ուրեմն վերահսկողությունը իրականացնում են տեսչական մարմինները, եւ մենք նախորդ արդեն մեր գործընկերների հետ աշխատել ենք, եւ տեսչական մարմինները նաեւ որոշակի այսպես տեղեկատվական աշխատանք են իրականացրել նաև տնտեսվարողների հետ, և պետք է, որ վերահսկողության հստակ կատարման արդյունքում մենք կարճ ժամանակում ականատես լինենք այսպես մաքուր և ճիշտ ցուցափեղկերի։ Տիկին Ավանեսյան, դուք նշեցիք արդեն մուտքի մոտ, ելքի մոտ տեղադրված այդ ստենդները ծխախոտի, բայց ընդհանրապես ցուցափեղկերում պետք է չերևան ծխախոտները, ճիշտ է։ Այսինքն, եթե խորհրդային ժամանակներից հայտնի բառապաշարով խոսանք, ծխախոտը պետք է տակից վաճառեն։ Այո, այո, երբ որ հաճախորդը կհարցնի, կուզի իր մատնանշած ծխախոտային արտադրես տեսակը, նրան կվաճառեն այդտեղ։ Եվ որևէտեղ մարդը ծխախոտի տուփ գովազդի վրա, չգիտեմ, մակետ, նվեր եւ այլն չպետք է տեսնի։ Ծխա հիմա, երբ որ դուք նշում եք, որ ծխախոտի ստենդները դրվում են հենց ելքի մոտ, դա ամեն ինչ արված է, որ մարդը հանկարծ չմոռանա ծխախոտ գնել, հիմա մենք ամեն ինչ անում ենք, որ մարդը մոռանա ծխախոտ գնել։ Այսա մեր, այսինքն, քաղաքականությունների էությունը, և նախկինում մենք արդեն գովազդը արգելել էինք, արդեն վաղուցվանից է գովազդը արգելված, նաև հանրային տարածքներում, այնպես որ մենք այս ճանապարհով պետք է գնանք։ Ընդհանուր առմամբ սա շատ կարևոր է, և ես խնդրում եմ որևէ մեկը չթերագնահատի ծխախոտի նեգատիվ ազդեցությունը մեր հանրային առողջության վրա, և իհարկե առողջապահությունը կարևորագույն քաղաքական ոլորտներից է, որտեղ կառավարությունը ունի անելիք և կարգավորում, բայց մեր ամենևին էլ մեր նպատակը այն չէ, որ մենք ամեն ինչ անենք կամ թողենք, որ մարդը անարգել հիվանդանա, հետո նրան կամ բուժենք, չբուժենք, այլ ամենակարևորը կանխարգելիչն է, կանխարգելիչ գործողությունն է, և շատ ուրախ եմ, որ այստեղ էլ մենք քաղաքական կամք ենք դրսևորել, ընդ որում պիտի ասեմ, որ այս կարգավորումը պետք է ուժի մեջ մտներ 2021 թվականի հունվարից, բայց հաշվի առնելով հետպատերազմական իրավիճակը և այլն, մենք մի տարով հետաձգեցինք, բայց այլևս շատ կարևոր է արձանագրել, որ արդեն մարտից արգելվելու է ծխախոտի օգտագործում բոլոր փակ տարածքներում, ներառյալ և նաև բաց տարածքներում, ներառյալ բացօթյա սրճարաններում և այլն, և այդպես շարունակ։ Եվ սա, կարծում եմ, նույնպես շատ կարևոր է արձանագրել, և բոլոր տնտեսվարողները և քաղաքացիները պետք է պատրաստվեն։